սիրով պատասխանել ձեզ, սիրելի բարեկամներ։ Եթե կան, խնդրեմ ծնողներս։ Կարելի է հարց։ Դուք, ես հասկանում եմ, չեմ ակնկալում, որ կպատասխանեք այդ հարցին, բայց նշեցիք մի բարձրաստիճան պաշտոնյայի անուն, որ նշվել է, քրեական աշխարհից մեկի անուն։ Արդյոք այդ ինֆորմացիան, որ դուք ստացել եք, նաև որ ասացիք միջնորդություն կներկայացնեք ապագայում Փաշինյանին, Պապիկյանին հարցաքննելու համար, կապ կա այդ երկու իրադարձությունների մեջ և արդյոք դուք այս ամենի տակ այլ վարկածում եք։ Իրավաբանները կամ իրավական մտածողություն ունեցող անձինք մի այսպիսի ձևակերպում ունեն. քանի չեն փարատվել բոլոր կասկածները, ցանկացած կասկած կամ ցանկացած վարկած իրավունք ունի մնալ շրջանառության մեջ։ Հենց մեր գործունեությունը միտված է դրան, անել այնպիսի քայլեր, գործողություններ, որոնք կբացառեն կամ կվերացնեն այդ հնարավոր կասկածները, կրկնում եմ, կամ կփարատեն ինչպես տուժող կողմի մոտ, այնպես էլ կողմնակի դիտորդների մոտ, հասարակության մոտ կփարատեն։ Իսկ այդ կասկածները փարատելու համար մեզ անհրաժեշտ է որոշակի գործողությունների շարք։ Օրինակ, ձեզ չի հետաքրքրում այդ ամբողջ գիշերվա ընթացքում, տեսեք, Փաշինյանը կառավարության նիստում ասում է, մենք ամբողջ գիշեր աշխատել ենք, Փաշինյանը սկզբից խոսում է մեծ ծավալով բենզինի տարածման մասին, հետո մենք շրջանառության մեջ ենք տեսնում սուրճի բաժակի մասին տեղեկություններ, հետո մենք տեսնում ենք լրիվ ուրիշ զեկույցներ, օրինակ ինձ որպես փաստաբանի, որպես տուժողների լիազոր ներկայացուցչի, որպեսզի մեր կասկածները փարատվեն նաև այդ առումով, մեզ անհրաժեշտ է այդ տվյալ օրվա ամբողջ խրոնիկայի վերլուծությունը, օրինակ ինչ համակարգով, ինչ մեխանիզմով է զեկուցվել վերև, ինչպես է, ինչ զեկույցներ են տրվել, այդ զեկույցներից հետո այդ զեկույցների հիման վրա ինչ հրահանգներ ու հանձնարարություններ են տրվել։ Ի վերջո, հարգելի բարեկամ, ինձ այստեղ անկեղծ ասած ամենից շատ հետաքրքրում է դեպքի վայրի ոչնչացման օպերացիան։ Անկեղծ եմ ասում, ում կողմից է տրվել, ով է հրահանգ տվել։ Ի վերջո, խնդրում եմ, միամիտ չլինեք, այդտեղ այդ հրշեջների ղեկավարը, չգիտեմ, առյուծի սիրտ չէր կերել ու ինքը չէր կարող ինքնագլուխ որոշում կայացնել առանց վերադասի թույլտվության զոհված զինծառայողների դիերը դուրս բերելու, որովհետև չգիտեմ որքանով եք դուք հետևել գործի քննությանը, ես բազմաթիվ խաչաձև հարցերով փորձել եմ ստանալ այդ հարցի պատասխանը։ Կար համոզմունք հրդեհաշիջման գործընթացում, որ մենք գործ ունենք այնտեղ ողջ մնացած զինծառայողների հետ։ Միայն պատասխանը ըստ էության տվել է այդ հրշեջ ծառայողների ղեկավարը, որը փորձում էր իր գործողությունները արդարացնել, որ մենք այդ ծավալի ջուրը օգտագործում էինք եւ զոհված զինծառայողներին հանում էինք այդ տարածքից, հույս ունենալով, որ այդ տարածքում ինչ որ նկուղ կլիներ, այդ նկուղի մեջ կարող են ողջ մնացած զինվորներ պատսպարված լինեն, իսկ մնացածը, երբ որ մենք նկարագրում էինք այդ ամբողջ ծավալը, կհիշեք, հայտնի տեսանյութ կա, որը հրապարակվել է այդ ամբողջ տանը, երբ որ մենք բոլոր վկաներին հարցաքննել ենք եւ հարցաքննելիս հարց ենք առաջացել, թե արդյոք նման պայմաններում հնարավոր էր ողջամիտ նույնիսկ 1% ենթադրություն կամ կասկած այն մասին, որ այդ տարածքում հնարավոր էր նման հրդեհի պայմաններում ողջ մնացած զինվոր, ըստ էության բոլորը բացառել են։ Այս կրկնում եմ, ինձ համար որպես մասնագետի, որպես քաղաքացու, ով այս գործով շահագրգռված է բացահայտելու ճշմարտությունը, շատ կարևոր է հասկանալ ում կողմից, որ պահից, ուրեմն ինչպես է տրվել դեպքի վայրը ոչնչացնելու կամ հետքերը թաքցնելու կամ այդ զոհված զինծառայողների դիերը այդ իրավիճակում հանելու ուրեմն հրահանգը։ Ի վերջո, եթե նույնիսկ զինծառայողների կյանքը փրկելուն ուղղված գործողություններ իրականացվում այդտեղ, ենթադրաբար, իրենք պարտավոր էին ապահովել դրան զուգահեռ քննչական մարմինների ներկայությունը։ Ի վերջո, դուք կարող եք ցանկացած սկսնակ քննիչից էլ հարցնել, ցանկացած սկսնակ իրավապահ համակարգի ներկայացուցիչ էլ հարցնել, որ դեպքի վայրը ենթադրաբար քրեական օրենքով արգելված արարք կատարելուց հետո դեպքի վայրը պահպանվում է, պահպանվում է, նույնիսկ ծնողները, զոհված զինծառայողների ծնողներին չպետք է թույլ տային, որ նրանք մոտիկանային դեպքի վայրին։ Պատկերացնում եք, հիմա մեզ համար սա է խնդիրը։ Ի վերջո, հարգելի բարեկամներ, այս վարկածը շրջանառության մեջ է դրել Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում, այդ կառավարության նիստը վերածելով արտակարգ դատարանի։ Այդ կառավարության այդ նիստում որոշվել է ով է մեղավոր, ով է անմեղ, ով պետք է պատասխան տա, ով պետք է պատասխան չտա։ Եվ իհարկե, եթե իսկապես մենք իրավական պետություն ենք, եւ եթե իսկապես Հայաստանի Հանրապետությունում դատարանները անկախ շառեն, անկախ են, անաչառ են, իսկապես իրականացնում են արդարադատություն, թող չխուսափեն, թող գան դատարանում պատասխանեն բոլորի հարցերին, որովհետեւ այդ հարցերի պատասխանները կարող են լույս սփռել, ինչպես է զեկույցները հասել վարչապետ, վարչապետից ինչ հրահանգներ է իջել, ուրեմն մինչեւ զորքեր, որովհետեւ սա, կրկնում եմ, սա պատահական եւ շարքային քրեական վարույթ չէ։ Եթե շարքային քրեական վարույթ լիներ, կառավարության նիստի մակարդակով նման արձագանքներ չէին էլ լինի։ Այսինքն, եւ հետո տակտիկական առումով ես չեմ կարող հիմա բացահայտել, թե ինչ հարցեր պետք է ես ներկայացնեմ Փաշինյանին կամ Սուրեն Պապիկյանին։ Կապը չեմ կարող ասել, չեմ բացառում, չեմ էլ հաստատում։ Խնդրեմ։ Պարոն Մալիկյան, նշեցիք, որ հանդիպել եք, երկար խոսել եք Եղիշեի հետ, Եղիշեն կարևոր տեղեկություններ է տվել եւ դուք ասացիք, որ ինքներդ հորդորում եք, որ դատարանում եւ իր խոսքի ժամանակ, այսպես ասած, մանրամասներ ներկայացնի։ Հիմա ուզում եմ հասկանալ, Եղիշեն եթե խոսեց եւ մանրամասներ ներկայացրեց ձեր կողմից նշած, նոր մեղադրյալներ կունենանք ամբաստանյալի աթոռին, թե պարզապես դեպքը, դեպքի մանրամասները կամ այս պահին քննարկվող եւ քննվող վարկածը էականորեն կշրջվի։ Նախ ասեմ, ես իրոք որ ցավում եմ, որ քրեական գործի բացահայտման համար մենք ապավինում ենք միայն բացառապես Եղիշեի, ուրեմն, դրսևորած վարքագծին։ Հենց դա է պետության պարտությունը, իշխանության, իրավապահ մարմինների պարտությունն ու փնթի աշխատանքի արդյունքը։